Առողջապահության օրվան ընթառաջ Հայ Ամերիկյան կենտրոնի տնօրեն Խաչան Ուշակոբյան ուրախությամբ է շտապում տեղեկացնել, որ միամյուսակի կապակցությամբ կենտրոնում հայտարարված զեղչերը կշարունակվեն ևս մեկ շաբաթ։ Նրա կարծիքով զեղչերը մոտիվացնում են մարդկանց դիմել բժշկի։ Մամոգրաֆիայի արդյունքում 154-ի մեջ գտել ենք 14 քաղցկեղ։ Այս 14 քաղցկեղների մեջ կեսից ավելին կանայք են, ովքեր ընդհանրապես չգիտեին, որ իրենք հնարավոր է ունեն այս հիվանդությունը։ Եթե նրանք այս զեղչը չիմանային և չգային, հնարավոր է, որ այս քաղցկեղը հայտնաբերվեր բավականին ուշ, ցավոք, և բժշկությունը անզոր կլիներ արդեն։